Ուր են գնում? Ամուսարում հանքի շահագործումը դա ուրեմն լուրջ վտանգ է ներկայացնելու Վայոց ձորի և Սյունիքի մարզերի էկոլոգիական անվտանգությանը։ Ամուսարը լեռ է, որը գտնվում է Զանգեզուրի լեռնաշղթայում, այդտեղից սկիզբ են առնում Հայաստանի համար կենսական նշանակության շատ կարևոր ջրեր, աղբյուրներ, գետեր։ Այստեղ մենք ունենք մի պլակատ, որը ցույց է տալիս ըստ էության, թե որտեղ է գտնվում ամուսարը և ինչ ջրերի մասին է խոսքը։ Մասնավորապես այստեղից են սկիզբ առնում Որոտան, Արփա գետերը, դուք գիտեք, թե դրանք ինչքան մեծ տարածքով հողեր են ողողում, և Արփան նաև թունելով մտնում է Սևան։ Նրանք նաև սնուցում են կարևորագույն ջրամբարներ, Սպանդարյանի ու Կեչուտի ջրամբարները, իսկ ամուսարը որպես լեռ քանդելու, փորելու և հետև բացելու դրանից հետո թունավոր քիմիական նյութերի, մասնավորապես ցիանիդի միջոցով ոսկի կորզելու արդյունքում ահռելի աղտոտում է ակնկալվում, բայց դա ընդամենը մի փոքր մասն է այն ահավոր բնապահպանական վտանգի խնդիրների, որ կարող է լինել, եթե այս հանքը բացվի։ Մենք մեզ հետ ունենք թռուցիկներ, թե ինչ է իրենից ներկայացնում և ինչ վտանգներ կարող են լինել այս հանքի շահագործման դեպքում։ Մենք համարում ենք, որ այս հանքը քանի չի բացվել, թեև այնտեղ հիմա որոշակի շինարարական աշխատանքներ են ընթանում, այս հանքը հնարավոր է կանգնեցնել, դադարեցնել։ Աղտոտված ջրերը Արփա գետով հասնելու են նաև Արենի և բնականաբար դուք նույնպես ունենալու եք խնդիրներ։ Այդ պատճառով հիմա մենք իրազեկում ենք, որ դուք կարողանաք ձեր իրավունքները պաշտպանել։ Մաքուր, կանաչ, Հայաստան։ Կարող ենք ունենալ տնտեսություն, որը ուղղված կլինի գյուղատնտեսությանը, տուրիզմին, ընդհանրապես որևէ այլ ճյուղին, քան թե հանքարդյունաբերությանը։ Այսինքն սա նաև տնտեսական խնդիր է, ոչ միայն բնապահպանական, երբ որ միլիոնավոր դոլարներ ներդրում են անում, որ կարողանան իրենց ոսկին հանեն, բայց արդյունքում ամբողջ շրջակայքը շրջապատը ասենք ոչինչ հասնում են, մարդկանց կյանքը դարձնում են ոչ առողջարար, ստեղծում են բազմաթիվ հիվանդություններ և 15-20 տարի հետո այդ տարածքները ոչ մի բանի պիտանի չեն լինում։ Իսկ այդ նույն գումարները, որ ասենք նախատեսման 200-ից 300 միլիոն դոլար ներդրում, դուք պատկերացրեք, ասենք այդ գումարները, որ դնեն ասենք այս փոքրիկ քաղաքներում կամ գյուղերում, այդքան փողի ներդրում կատարվի տուրիզմի, գյուղատնտեսության ոլորտներում, ինչ տեսակ իմ երկարներ ժապիտերից։ Ամուսարի տարածքում հանքի շահագործման հետևանքով դուք նույնպես կունենաք շատ լուրջ խնդիրներ, որովհետև ձեր Արփա գետի ջրերը, որոնք որ հասնում են ձեզ, իրենք կաղտոտվեն և բնականաբար դրանցով ձեր այգիները ջրելու հետևանքով դուք կունենաք ոչ օրգանական աղտոտված արդեն մթերք։ Եվ այդ մթերքը բնականաբար դուք չեք կարող հետո վաճառեք նորմալ շուկաներում, իսկ արտադրված գինին նույնպես չեք կարող վաճառել շուկաներում։ Այդ պատճառով խնդրում ենք բոլորիդ տեր կանգնել ձեր իրավունքին և ամեն ինչ ձեռնարկել այս հանքավայրի շահագործումը դադարեցնելու համար։ Տեղյակ եմ, թազա ես էլ խաչեմ, որ տեղյակ չլինեմ։ Ոչանբար եթե լցվեց ջեդը, ամբողջ ջեդի կենտրոնական աշխարհը կվերանա։ Համանքի ավականում հետ կարելի է համագործակցել, տեսնենք իրենք ինչ կարծիք են, այդտեղ կարելի է։ Կարծում եք, որ ընկերներ ունեն, որ գյուղից դեմ են ու կմիան։ Իսկ ոնց եք պատկերացնում ձեր բողոքի ձայնը բարձրացնելը, դուք ազդակիր համանք չեք եղել ու ձեր իրավունքները մեծ հաշվով ոտնահարվել են։ Ես
ինքս ինձանով պահանջատեր մարդ եմ ու եթե մնացածներ միանան, հաստատ մի բան կլինի։ Ձորը, այն կանաչ ձորը, այն սիրուն ձորը, ջերմուկն էլ հետը գվերանա։ Վաղը մի զոր պայթեցում կանեն, այս ջրերը ինչ իմանաց, ջուրը սենց կգնա, թե նենց կգնա, ոբշեն խանգարվում է։ Քաղցկեղով հիվանդների քանակը ինչքան է։ Ամենաշատը երևի բանով Վայոց ձորում։ Հայաստանի մասշտաբով ամենաշատը Վայոց ձորում առակով հիվանդներ։ Խելոք ժողովուրդի հետ մի մարդ եթե խելոքը հասկանում է թե դա իրանց ինչ ան ներկայացնում է ոսկու հանքը բնական է եթե նա հասկանում է թե դա ինչ է բնական է դեմը լիչ թողի բաց Եղեգնաձորցիները շատերը տեղյակ են Ամուլսարի խնդրից շատ տեղյակ են իսկ ձեզ ինչքան մարդ օրինակ դիրքորոշում ունի այս հարցի վերաբերյալ բացասական դիրքորոշում Բացի դա Ամուլսարից շատ մարդ ունի որովհետև գյուղապետերը ես գիտեմ այս ժամանակ դեմ են եղել այս Վերնաշենի գյուղապետն է դեմ եղել Գլաձորի գյուղապետն է դեմ ստեղի ոսկու հանքը որ ուզում էին բացել այս քանի տարի խոսակցությունները գնում են սա ժողովուրդը դեմ են Ուրիշ քայլ չես կարող անես, այդ մի քայլ, մի հատ քայլ կա կյանքում։ Եթե ժողովուրդը մի բանը չի ուզում, ուրեմն դի ժողովրդի ուզածով է։ Այս երկիրը ժողովրդինն է։ Հավատում եք, որ Դուք հավատում եք, որ կարող եք բան փոխել Հայաստանում, որոշումը կայացնել։ Հիմա արդեն ժողովուրդը պետք է ամեն ինչ հավատա, որ ժողովուրդը տեր է երկրի, ոչ թե մի քանի հոգի են։ Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո դուք հավատը վերադարձել է Եղեգնաձոր։ Ախնա վերացել, ամենակարևոր բանն է դա։ Որ կարա ինքը իր ձենը, ինքը իր ձեն ունի, այդ ձեն ինքը արտահայտի, ասի իր կարծիք ասի առանց վախենալու։ Դա շատ կարևոր բան է հայ ժողովրդի համար, որ իր մեջի վախը իր կարծիքը արտահայտելու վերացել է իր մեջից։ Վայոց ընդհանրապես որպես մասսա քիչ ակտիվ են, որովհետև ընդհանրապես կուրորտային տարածքի ժողովուրդը իրենց քաղաքական ու քաղաքացիական ակտիվությունը երբեք չեն ցուցաբերում։ Առավել ևս որ հանրապետական կառավարությունը այստեղ կարողացել է ժողովրդին այսպես սեղմած պահել, կպած պահել գետնին եւ իրենց փոքր այսպես նպաստի կամ չգիտեմ ինչի տեսքով է ժողովրդին ամեն անգամ խափում է, ամեն անգամ ինչ-որ մի բան տալիս է, որպեսզի ժողովուրդը չմբոստանա։ Պարզապես անհրաժեշտ է Վայոց ձորցու ոգին արթնացնել եւ Վայոց ձորցին կարող է իսկապես տերը դառնալ թե իր իրավունքներին եւ թե իր հողին ու ջրին։ Այս ամենը անհրաժեշտ է մենակ մեր պարզ պատճառով, որպեսզի մեր հետագա սերունդները կարողանան ապրել ու կարողանան այս հողի ու ջրի տերը դառնալ։ Մենք հիմա բարձրացնում ենք Ամուլսարի հանքը կանգնացնելու անհրաժեշտության կոչը, քանի որ այդ հանքի հնարավոր շահագործումը աղետալի է լինելու բոլոր բնակիչների համար, ովքեր ապրում են Արփագետը, ոչ միայն ցիանիդով եւ այլ ծանր մետաղներով, այլ որովհետեւ այդ լեռը չի կարելի բացել, որովհետեւ դրա ապարները առաջացնում են քիմիական ռեակցիաներ, որի պատճառով բոլոր աղբյուրները, բոլոր մակերեսային ջրերը եւ ստորերկրյա ջրերը թունավորվում են։ Ամուլսարի հանքի դեմ պայքարի միջոցներից է դատարաններ դիմելը, որպես բնակիչ, ում կարծիքը հաշվի չեն առել, այդ թույլտվությունը տալիս։ Եղեգնաձորի բնակիչները կարող են հենց այդպիսի հայցերով հանդես գալ դատարանում։ Ուղղակի կանգնել հանքի արտոների տեխնիկայի առջև։ Հնարավորինս շատ իրազեկել մարդկանց, որպեսզի նրանք նույնպես դեմ կանգնեն։ Վերջապես կոտրվում են կարծրատիպը, որը ասենք արմատավորվել էր մարդկանց ուղեղի մեջ, որ ոչինչ չենք կարող անենք, մեզնից կախված բան չկա, կարողացան հարթանալ։ Տեղյակ են կարելի ասել գերակշռող մեծամասնություն, բայց շատ փոքր զանգվածն է, որ դառնում է ասենք
անվիճական մասնակից ու դրոշակակիր։ Իսկ ընդհանուր ամուսարի խնդիրներից տեղեկացված եք եղել։ Չգիտեմ, գիտեմ լսել եմ, ուղղակի այդքան բան, գիտեմ որ Կախտոտի շրջապատում։ Իսկ ասում եմ, որ համար առաջին ռիսկը, որ ոսկու հանքը եթե բացվի, այդ աղտոտվածությունը, արտանետումները վնասել են առաջին հերթին բնությանը և բնակչությանը ամենակարևորը։ Եվ բոլորս գիտենք, որ Վայոց ձորի մարզում քաղցկեղով հիվանդների թիվը այս պահի դրությամբ առաջինն է հանրապետությունում։ Եվ ես կարծում եմ, որ դա ամենամեծ վտանգն է, որ բոլորը մեր իշխանությունները և ընդհանրապես պիտի այդ մասին մտածեն։ Բոլոր բնակիչները, ովքեր ապրում են Արփագետի ափին, այդ թվում նաև Վայք համայնքը, իրավունք ունի մտնելու դատարան և պահանջելու, որպեսզի իրենց իրավունքները ճանաչվեն որպես ազդակիր համայնք և որպեսզի հաշվի առնվի այդ հանքը դադարեցնելու հարցը։ Կանաչ, մաքուր, Հայաստան, ջերմուկի մոտակայքում ոսկու հանք շահագործելու միտքը վայրենի ավերիչ գաղափար է։ Քանի դեռ չի սկսվել այդ գաղափարի իրագործումը, բոլորս կարող ենք կանգնեցնել այդ հանքը, պաշտպանենք ջերմուկը ամուսարի հանքից, պաշտպանենք Արփագետը ամուսարի հանքից, պաշտպանենք Սևանալիճը ամուսարի հանքից։ Լիդիան հեռացիր, ոսկին մոռացիր։ Եթե հանգարց գործանում այդ վթար տեղի ունեցավ, ապա ամբողջ ցիանիդը լցվելու է Արփագետը։ Իսկ դուք հասկանում եք, թե ցիանիդը ինչ վտանգ է ներկայացնում։ Ամբողջ գետի բուսական կենդանական աշխարհը ոչնչանալու է։ Այն հողերը, որոնք ջրվում են Արփայի գետով, այդ հողերը դառնալու են անիմաստ ընդհանրապես։ Այսինքն սա ընդհանրապես ջերմուկի խնդիր չի, սա մեր բոլորիս խնդիրն է, սա Վայոց ձորի խնդիրն է։ Վայոց ձորը հայտնի է իր էկոլոգիական ուտելիքներով, իր հյուրասիրությամբ, իր գյուղատնտեսությամբ և անասնապահությամբ։ Մինչև հիմա տարբեր տեղերում նշում են Եղեգնաձորի պանիրը, մեղրը, այն բարեկները, որ գալիս է Վայոց ձորից։ Եվ որ ջերմուկի հանքը շահագործվի, ապա պատկերացրեք այդ ցայնը, որ լցվի Արփագետը, Արփան ջրում այս ամբողջ հողը, այս ջուրը, եւ դրանց ամբողջ արադրանքը ոչնչանալու է։ Դա համար սա մեր բոլորիս պայքարն է Վայոց ձորի համար, որպեսզի մենք կարողանանք պահել այն անունը, որ մենք ունենք էկոլոգիապես հյուրասեր մի հատ մարզ, որտեղ լավ կա մեղրը, պանիրը եւ այլ ընդհանրապես գյուղատնտեսական ապրանքները։ Վայքեցին ինչքանով է տեղակ ամուսարի խնդրեմ։ Ինչու՞ բա տեղակ չի։ Տեղակ չի, երկի տեղակ չի, ոչ մի տեղ չի տեղակացել։ Տեսնում եք, որ ցուցապաստառների վրա բնապահպանները գրել են մի քանի լոզունգներ։ Սա Հայաստանի քարտեզն է, որտեղ որ յուրաքանչյուր մարզում հանքարդյունաբերական գոնե մեկ կետ կա եւ ամենախոշորներն են ներգրաված այստեղ։ Մեր մի հատ պահանջը Լիդիանից, որ Լիդիանը ռադ լինի մեր երկրից ու ոչ մի ուրիշ հանքարդյունաբերող չի գալու ստեղ հանք շահագործի։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ Լիդիան Արմենիան ընկերությանը հայտնելու։ Լիդիան ամուր սարում դուք անելիք չունեք, ձեր գործողություններով դուք վտանգում եք մեր և մեր ապագա երեխաների կյանքն ու առողջությունը։ Թողեք, որ սարը մնա սար, մի բացեք սարին դերքում գտնվող, մի արթնացրեք սարին դերքում գտնվող այն դահիճին, այն հրեշին, որը վաղը կուլ է տալու նաև ձեր երեխաներին։ Դադարեցրեք աշխատանքը,
Ամուր սարը չպետք է շահագործվի։ Ամուր սարին դերքում գտնվում են բազմաթիվ ռադիոակտիվ էլեմենտներ, որոնք որոտան արփա թունելով ներթափանցելու են Կեչուտի ջրամբար, այնտեղից արփա գետ եւ արփա գետով արփա Սևան թունելով տեղափոխվելու են Սևանալիր։ Ողջ արփայի տարածքում բնակիչները օգտվելով արփա գետի ոռոգման հնարավորությունից Վայոց ձորցին այլևս հնարավորություն չի ունենալու արտադրելու ծիրան, խնձոր, խաղող, չի կարողանալու զբաղվել գինեգործությամբ, որովհետև այդ ամենը լինելու է թունավորված։ Փրկեք մեզ, փրկեք ձեզ, դադարեցրեք հանքարդյունաբերությունը, դադարեցրեք շահագործումը, հանուն ձեր եւ մեր երեխաների ապագայի։ Աստված մեզ Շատ ավելի արդյունավետ է, եթե մենք կարողանանք կոչ հղել ֆինանսական այն հովանավորներին, որոնք եւ ֆինանսավորում են իրենց շահույթի համար, եւ ֆինանսավորում են իրենց բաժնետոմսերի համար, որպեսզի այս հանքը շահագործվի։ Ֆինանսավորողներին ուղղված հատուկ ստորագրահավաք կա, որի մասին մենք կարող ենք ձեզ տեղեկացնել թռուցիկների միջոցով։ Այն բանկերը, լինեն դրանք միջազգային թե տեղական, պատասխանատու են Հայաստանում Վայոց ձորի, Սյունիքի մարզի, Գեղարքունիքի ջրերի թունավորման եւ հետագա բնապահպանական եւ սոցիալական եւ տնտեսական խնդիրների համար։ Թթվային դրենաժ կոչվածը էս է, որը սպասվում է Ամուլսարում շատ ավելի մեծ ծավալներով ու շատ ավելի երկար տարիներ։ Ըստ մասնագետների 300 տարի ինքը կարատևի։ Ուրեմն այս ջուրը լցվելու է, ջերմուկ լցվելու է, արփագետ լցվելու է Սևան, այսինքն ինքը կարա թունավորի մեր ամբողջ Հայաստանը։ Ու Լիդիանին էլ ուզում եմ ասեմ, որ մենք այսօր ուղղակի եկել ենք ստեղ ձեզ նախազգուշացնելու, որ այսօր ուղղակի եկանք, տեսնենք ինչ է, ու ես համոզված եմ, ու ես հուսով եմ, որ Վայոց ձորի ժողովուրդը չի թողի, որ ձեր նմանները ու բացի ձեզնից որևէ ուրիշ հանքագեր գա ու փորձի ստեղ հանք շահագործի։ Սիրելի Վայոց ձորցիներ, սիրելի գնդեվացիներ, Ինչպես ժողովրդական առածն է ասում, գյուղ կանգնի գերանքը կոտրի։ Եվ բոլորս տեսանք, որ իսկապես գյուղ թե հանրապետությունը կանգնեց եւ այդ գերանը կոտրեց ինչ-որ չափով։ Եվ համոզված ենք, որ մինչև վերջ կգնան հաղթանակի, ժողովուրդը միշտ կհաղթի։ Բնականորեն մենք էլ պետք է կանգնենք եւ մեզ վերգլխին հոսող այդ էկոլոգիական աղետից փրկենք մեր տարածաշրջանը, փրկենք Վայոց ձորը, Սյունիքը, Գեղարքունիքը, Սևանը։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում միակ մաքուր տարածաշրջանը երևի Վայոց ձորն է, բայց Ամուլսարի շահագործումից հետո Վայոց ձորը դառնալու է Հայաստանի ամենաաղտոտված էկոլոգիապես ամենավտանգավոր տարածաշրջանը։ Նախկին կառավարության որոշումների հաշվին է եղել, որ Լիդիանը հնարավորություն է ստացել այս պայծրությամբ հանք շահագործելու, եւ այս նոր կառավարության մարտահրավերն է, որ ինքը այս հարցը բացի, սկսի հետաքննություն եւ կասեցնի Լիդիանի գործունեությունը եւ Ամուլսարի շահագործումը։ Մենք այս խորհրդանշական տեղում մենք հայտարարում ենք դրա մասին, որ ապագա կառավարության օրակարգում եւ առաջնային օրակարգում ի թիվս այլ հանքարդյունաբերական խնդիրների պետք է լինի Ամուլսարի հարցը, որ Ամուլսարի հարցը պետք է բացատրվի, քննարկվի եւ դադարեցվի, կասեցվի այս ամեն ինչի գործունեությունը։ Մենք այս հնարավորություն տալիս ենք ապագա կառավարությանը, առաջիկա 2-3 ամիսների մենք ինտենսիվ աշխատելու ենք, որպեսզի բարձրացնենք այս հարցը, եթե հետո այս կառավարությունը, որը խոսք է տվել, որ պաշտպանվելու է բոլոր քաղաքացիների 100% իրավունքները, եթե ինքը այս խոստումը չկատարի, մենք արդեն կանցնենք այլ գործողությունների։ Այս առումով նաև կոչ ենք ուղղում Լիդիանից ցույց տալու համար, եթե նախկին վարչակազմը, նախկին կառավարությունը գնում էր ձեզ հետ գործարքների եւ տարբեր փողային
տարբեր խախտումների միջոցով ձեզ հնարավորություններ տվել, որ դուք այս իրավունք ստանաք, ապա մենք հույս ունենք, որ ապագա կառավարություն դա չի անի եւ օրենքի ուժով մենք գալու ենք քննենք այս ամեն ինչը, որովհետեւ բազմաթիվ հետազոտությունները, իրավունքի կետերը ցույց են տալի, որ Ամուլսարի շահագործումը եւ նրա հիմքերը թույլ են։ Դուք անօրինական գործունեություն եք ծավալում։ Դա ձեզ համար զգուշացում է, որ ապագայում ձեր անօրինականությունները բացահայտվելու են եւ դուք դրա համար պատասխանատվություն եք կրելու։ Ձևական առումով ջերմուկը մոտ ապագայում կդադարի որպես այդպիսին կուրորտային քաղաք լինելուց, եթե Լիդիանը շարունակի իր գործողությունը։ Փոշին լրիվ թույն է, որ նստում է մեր, ասենք հիմա լվացքը փռում են, մեքենան լվանում են, լրիվ կեղտոտվում է։ Հիմա էրում է, հենց իմ շորի վրա, որ փոր կեղտը, անձրևից հետո այս կեղտն փոշին են, նկարես պարզերել։ Ծառերը, որ մեր ծառերը փարթամաչում են, հիմա չկան այդ ծառերը, վերացրել են ամբողջ բնությունը, աղտոտել են մեր ջուրը, հիմա եթե մեր մոտ գալիս էին ժամանակին հանգստանալու, հիմա դրա համար վախենում են, որ կան հանգստանալ։ Հիմա մեր ջերմուկի բնությունը ինչ տալիս է, մարդիկ օգտվում են դրա համար, հիմա որ տանում են Երևան, ասում են ընդ թունավոր է ջերմուկի, ոչ մեկը չի կարող արդեն օգտվի այդ ինչ որ Լիդիանը խանգարում է, որ մարդիկ աշխատում են, եթե աշխատանքի տեղ չունեն, ապրում են դրանով, այսինքն սարերից բանջար են հավաքում, սունգ են հավաքում, տանում են վաճառում են, որ կարողանան ապրեն։ Իսկ հիմա չեն կարողանում, որովհետև կեղտոտվել այդ ամեն ինչը։ Հիմա մենք ուզում ենք պայքարենք, որ լրիվ չկեղտոտվի մեր երեխաների անվտանգությունը մեր համար ամենակարևոր դերում։ Ոնց որ մենք սենց չենք տեսել, որ 3-4 հոգուց ավել, հիմա որ այդ ձեր ասած, մեր բոլորի ասած հրեշի գլուխը կտրվել է, մտածում եմ, որ հրեշի վրա բոլորս կանգնենք ու կհաղթենք, ոչ մեկն էլ չի կարող մեզի հաղթել։ Մեր ջերմուկով, մեր ջերմուկը կարող օգնի Վայոց ձորին, ամբողջ Վայոց ձորին, որպեսզի լավ ապրի։ Ամբողջ Վայոց ձորը Վայոց ձորը պայքար, եթե չէ մենակ ջերմուկով կամ կեչուտով գնդեվազով հարց չի լուծում։ Ամբողջ Վայոց ձորը։ Դիմեք ձեր ավականու անդամներին, որպեսզի հրավիրեն ավականու նիստ, կայացնեն ավականու որոշում, դիմեք քաղաքապետին, դիմեք մարզպետին, որպեսզի հարցը բարձրացվի Հայաստանի Հանրապետության կառավարության առաջ։ Ձեզ անհրաժեշտ օգնությունը կտրամադրի բնապահպանական ճակատը, իրավաբանական, բարոյահոգեբանական և քաղաքական վերլուծական։ Ինչ կարող եք անել դուք, ձեզանից յուրաքանչյուրը, ճակատի իրավաբանների միջոցով, կարող եք հայտ բարձրացնել, հայտ ներկայացնել Հայաստանի Հանրապետության դատարան, ի պաշտպանություն ձեր շահերի ընդդեմ Լիդիան Ինտերնեշնլի։ Հիմա ուրեմն փոքր ներկայացում կլինի Հովհաննես Թումանյանի Չարի վերջը հեքիաթի մոտիվներով։ Այս սաղնինն է, այս սաղնինն է, այսով է եկել տիրացել թաքուն։ Ասի վեր ասել, գլում բնից գլուխը հալեց։ Շուտ ես ասում դու խապեքա, անխիղճ կազան, անխուշ, ագա, ով է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքինս է հավասար, ինչ ես եկել սուտներ դարձել, ես էլ հիմար, ճիշտ եմ կարծել, զակուկներս տվել եմ քեզ, խորի գնա, դու չարավես, հերիք ինչքան սուտ ես ասել, հիմի գիտեմ, չեմ վախենում էլ, կաց ինչում ես սարը կտրես։ Ով քեզ ասեց։ Ագրավն ասեց։ Ոչ մինար հալք Ամուլսարում։ Ոչ մինար Ամուլսարում։ Հիմնական բնակչությունը դեմ է։ Կարող է մի հատ ինչ-որ փուճուր զանգված, ոչ թե կողմը լինի ստիպված, թե աշխատանքի բերումով,
թե ինչ-որ պայմաններից ելներով, իսկ ընդհանուր առմամբ բոլոր նորմալ մարդիկ ինձ թվում է դեմ կլինեն։ Միայն մերը չի, միայն ձերը չի, բոլորինս։ Հիմի մանավանդ տեղեկանում են ինտերնետներով, մանավանդ վատ լուրը շուտ է տարածվում։ Մինչև այդ մի քանի տարիները ահագին ավելացել են ռուս զբոսաշրջիկները, որը որ կարա հակառակ process-ը կատարվի։ Իսկ մեր այսօրվա կառավարությունը եկել է ծախել անգլիացու, որ անգլիացին կարա ստերից ինչ ուզենա հանի տալի, ու մեր այս մատղաշ երեխեքը վաղը մյուսել, որ հիվանդա մերնելու է, որ առաջա հիվանդանալու է։ Ջերմուկը Հայաստանի սովետի Լաս Վեգասներ։ Մարդիկ հայլում են իրար ուսով մեկը-մեկին կպտում են այնքան շատ էր, թե բնակչությունը, թե հանգստացողները։ Իսկ այսօր մարդ ես մանգալի մեկին ուսակովլես ֆռած ներողություն խնդրես։ Այսինքն դատարկվել է, վсё։ Մենք եկել ենք ասելու Լիդիանին հեռացիր, որպես ապօրինություն իրականացնող ընկերություն, վաղ թե ուշ Լիդիանը հեռանալու է, դադարեցնելու է ծրագիրը։ Բայց բոլոր են մարդիկ, որոնք աշխատում են այստեղ, բոլոր են մարդիկ, որոնք մտածում են, թե իրենք տուն են պահում Լիդիանից խշրանքներ ստանալով, իրենց համար շատ վատ է լինելու։ Մենք կոչ ենք անում բոլորիդ, հրաժարվեք Լիդիանի մոտ աշխատելուց, գտեք ձեզ համար արժանապատիվ աշխատանք, արեք այնպես, որպեսզի ձեր սերունդները նույնպես ցանկանան ապրել այս համայնքներում եւ ընդհանրապես Հայաստանում։ Այս նախազգուշական գործողություններ, որը մեկ անգամ եւս զգուշացնում ենք ձեզ, ինչպես արվել է վերջի 10 տարվա ընթացքում, որ այս հանքի շահագործումը անթույլատրելի է։ Ուրեմն եթե ընկերությունը շարունակի իր գործունեությունը, իսկ Հայաստանի կառավարությունը չկասեցնի այդ ծրագիրը, ուրեմն տեղի բնակիչները եւ մնացած մտահոգ քաղաքացիները դիմելու են այլ գործողությունների ձեր ապօրինի էկոլոգիական վտանգ ներկայացնող Հայաստանի անվտանգությունը խաթարող գործունեությունը կասեցնելու համար։ Ուրեմն սա ընդամենը նախազգուշացում է։ Այս նախազգուշացումից հետո սպասենք տեղի ձեր օրմարձականքներին, ինչպես նաև Հայաստանի կառավարության, հաջորդ կառավարության գործունեությանը։ Եթե չկասեցվի հանքավայրի շահագործումը, ապա կլներ այլ քայլեր։ Ճիշտ է, մենք այսօր ստեղ քիչ ենք ջերմուկցիներով։ Դա մեզ համար մի քիչ էլ ամոթ է, որովհետև ուրիշ տեղից եկել են, ուրիշ տեղից գիտեն ջերմուկը ինչ եզակի քաղաք է, ինչ հնարավորություններ ունի, ինչ մեծ պոտենցիալ ունի, ու այս Լիդիանը ինչքան մեր համար վտանգ է ներկայացնում իրանից։ Այսօր ուրիշ տեղից եկել են, իրանք են մեր տեղը, ոչ միայն մեր, այլև բոլոր Հայաստանի համար պայքարում։ Մենք մի քիչ ենք, բայց դա կամաց ուղղվելու է։ Հիմա մենք մեր պայքարը պետք է ուժեղացնենք։ Եթե Սերժ Սարգսյանին կարացել են հեռացնեն, Լիդիանը ոչ միայն ջերմուկցիների, այլև ամբողջ Հայաստանի խնդիրն է, սիրելի ժողովուրդ։ Առանց ժողովրդի կարծիքը հարցնելու ոչ մեկը իրավունք չունի ստեղ հանքարդյունաբերությունը զարգացնելու, ոչ մեկը։ Այնպես որ սիրելի ժողովուրդ, սիրելի ջերմուկցիներ, արթնացեք, դուրս եկեք ձեր տներից, պետք չի մնաք ձեր տները, վաղ մյուս օր դրանք սենց թենես չեն լինելու, եթե սա շարունակվի, այնպես որ ավելի ակտիվ եղեք, ազատ, անկախ, առանց հանքարդյունաբերության ջերմուկցի։ Եկեք դուրս եկեք, այդտեղ դրսում քննարկենք։ Այս բան չեմ ասում, բայց պետք չէ վերապարման։ Չէ, առանց հասկացան, բայց սա հանրային տարածք է, սա մասնավոր հասկանում։ Պետք չի սխալ, չէ, իմացած է սխալ ինֆորմացիա մի տվեք մարդկանց։ Կարող է հաշվելով չի թույլատրվում, բայց սա հանրային տարածք է։ Ամեն դեպքում մարդը ասում է առանց թույլատվության։ Ինի հետ ես ինձ ոտով գայ չէի թողել, ասում։ Այո, մենակ որ խնդրելու է ասել է որ գնա։ Խնդրելու է ասել։ Այսինքն այս տարածքում ոչ մեկ իրավունք չունի մտնել։ Այո, որովհետև սա հասկման տակ է։ Ունեք կանոնադրություն։
Մի հատ փաստաթուղթ կարաք ցույց տաք, որ ստալացքը ես մոտ։ Ամեն ինչ կա։ Դա բերեք ցույց տվեք։ Որովհետեւ մենք Արի Լևոն հաջորդ ունենք հակասում եք դուք մեր օրենքներին։ Բերեք մի հատ օրենք։ Մանտանը մի հատ։ Օրենքը մի հատ տարածքի Իրոք է, օրնագործը ավտոմեքենայի համար է, ոչ թե մարդու։ Ես ձեզ խնդրում եմ, չենք վիճում իրար հետ։ Հաստատուկ դուք, հաստատուկ։ Հիմա դուք եկել եք կոնֆլիկտ։ Ոչ, հաստատուկ եք։ Խնդրում եմ առանց կոնֆլիկտի։ Հանգիստ պետք չի կոնֆլիկտ սարքել։ Դուք եք կոնֆլիկտ սարքել։ Վերցրել ես եկել ես քարել ես տեղ։ Դե մեր կանոնադրության կետ ասեք սա չեք կարող գտնվել։ Մենք ձեզի խնդրում ենք արեք ձեր ասա շատ հանգիստ, շատ սիրուն։ Ես խնդրում եմ բացատրել։ Հայաստանի քաղաքացի իրավունքի ես տարածքում։ Սա ակցիացի շատ զգոհություն է։ Հարց եմ տալիս։ Հարց եմ տալիս։ Հիմա այս տարածքը չի աշխատում։ Դժգոհության տակ է։ Այսինքն քաղաքացի իրավունք ունի ստեմ մտնի։ Սա եթե ուրանոց աշխատեր իրավունք ուներ, մտնեիր հանգստանալ։ Ուրանոց չի հիմա որպես։ Հիմա սա հանգստյան չեմ մտնում ես։ Ուրանոց չեմ մտնում։ Դե որ հասկանում եք պետք չի կոնֆլիկտ սարքել։ Կոնֆլիկտ չենք սարքում։ Հիմա իմ պարտականությունն է տարածքը ապահովելու, խեք իմ հետ կոնֆլիկտ սարքում։ Մի հատ հարց եմ։ Դե պետք չի այդքան։ Դե արեք գնանք ընտրելի ձեր տեղում այդ հարցերը տվեք պատասխանեք։ Մի հարց։ Բերիք ասեք այդքան ժողովրդին Լիդիա, հերացի, Լիդիա, հերացի, Լիդիա, հերացի, Լիդիա, հերացի, Լիդիա, հերացի։ Աշխատում են Լիդիան Արմենիա ընկերությունում։ Հասկացեք, ի վերջո ձեր բոլոր գործողությունները դիտվելու են ի վնաս ձեր զավակների։ Ձեր խիղճը թող ձեզ հուշի, թե դուք ում համար ինչ եք անում եւ ինչ հետևանքներ եք ունենալու։ Ձեր վաստակածը վաղը, որպեսզի ձեր երեխաները ձեր երեսով չտան։ Մնացեք խաղաղությամբ։ Ես մեր բնապահպանական ճակատի հետ, ուրեմն խնդրում եմ ծափարենք այն երկու գերմանացի աղջիկներին։ Ծափարենք։ Եկել ես մեր ֆրանսահայ, ֆրանսահայ աղջկան։ Իրանք եկել են մեր համար պայքարում են։ Հասկանում եք դա ինչ է։ Հիմա ժողովուրդ ջան, այսօր մեր հայ ժողովուրդը մի քիչ ուրիշ պայքար է որդեգրել, հետի մեր կառավարության ՀԿ-ի ոչնչացումն է, այսպես ասած։ Խնդրում եմ մենք բոլորովս մի հատ միանանք ընդեղ մինչև ամսի 1-ը։ Ամսի 1-ին լինենք ընդեղ։ Իսկ ինչ վերաբերում է Լիդիանին, ասեմ, որ մենք ջերմուկցիներս անպայման դրա մասին խորհրդակցել ենք նոր կառավարության հետ, իդեմս Նիկոլ Փաշինյանի ու Մենք միշտ մտածել ենք, չենք հավատացել, որ ամուսարը կբացվի, միշտ ինձ թվացել է, որ դա ընդամենը խոսակցություններ է, բայց արդեն մի տարի է, հետևում եմ իրանց գործելավոճին, այսինքն իրանք փորձում են խաբելով ժողովրդին, փորձում են հասնել իրանց նպատակին։ Ես ինքս համոզված եմ, որ ամուլսարը բավականին մեծ վնաս է հասցնելու ջերմուկ քաղաքին։ Ես ինքս որպես ջերմուկ քաղաքացի, համել ուզում եմ կոչով դիմել բոլոր ջերմուկցիներին, որ ներգրավեն այս գործընթացին, արդեն մենք մեր քայլն ենք արել ու փորձում ենք հասնենք իր ավարտին, արդեն իսկ իրանք մեր քաղաքին վնասներ տվել են, բավականին մեծ վնասներ են տվել, հենց փոշին, որ արդեն դուք եք այսօր ականատես եղել փոշում, բացի փոշին, երիտասարդների մեջ լարվածություն է ստեղծվել, քանի որ տարբեր տեղերից մարդիկ եկել են ստեղ աշխատելու, արդեն թե աշխատավարձի հետ կապված, թե միջավայրի, տարբեր մտածելակերպերի Մշակութային հակասություններ ունեն իրար հետ։ Մեծ խնդիրներ, իրանք կեղտոտ ավտոներով մտնում են քաղաք, մենք այս քաղաքը չենք երազել, որ կեղտոտ փոշոտ լինի։ Մենք այս քաղաքը միշտ պատկերացրել ենք, որ պետք է լինի туриզմի կենտրոն։ Եթե չեմ սխալվում, կառավարության որոշմամբ մեջ եղել է, որ մինչև 2018 թիվը պետք է ջերմուկ քաղաքը լիներ туриզմի կենտրոն։ Բայց մենք տենում ենք ոչ թե
տուրիստական կազմակերպություններն են ստեղ շատանում, ոչ թե տուրիստներն են այցելում, ոչ թե զբոսաշրջիկներն են գալի ջերմուկ, մենք տենում ենք ավելի շատ հանքարդյունաբերական աշխատողներն են գալի, որոնք իրանց, չգիտեմ, կեղտոտ շորերով, իրանց մեքենաներով ամբողջ օր այս քաղաքում են, ես չեմ երազել նման ջերմուկ։ Մարդկանց խոստանում են ծրագրերի ֆինանսավորեն ու խաբելով ժողովրդին իրանք ֆինանսավորում են այն մարդկանց, ովքեր իրանց են օգուտ տալի, ոչ թե տուրիզմին։ Վերնագիրը դնում են ինչպես խթանել տուրիզմը ջերմուկում, գումարները վճարում են այլ ուրիշ մարդկանց են տալի, որ իրանց պետք է օգուտ։ Քանի տոկոսն է ջերմուկցիներից աշխատում այստեղ։ Ուրեմն մենք կարելի ասել սենց ասեմ, մեր ջերմուկում միջև Լիդիան ընկերությանը հայտնվել է, միջև Լիդիանը ջերմուկում էր, ջերմուկում կար բավականին աշխատատեղեր առողջարաններում։ Այս պահին մի քանի առողջարաններ փակվել են, որտեղ կային 200-ից 300-ից ավել աշխատողներ։ Այս պահին իրանք ընդունել են Լիդիանում մոտ 200 աշխատող ու մեկնաբանում են, որ մենք ջերմուկին օգուտ ենք տալի, ես օգուտը չեմ տենում, ավելի շատ վնաս են տալի այս պահին իրանք ջերմուկում, քան թե օգուտ։ Ես ավելացնեմ, որ ջերմուկում մոտ մի 7-8 մարդ բնակություն կա ջերմուկ համայնքում, ճիշտ է, պաշտոնական տվյալներով կարող ավելի շատ լինի, բայց իմ կարծիքով երևի 7-8 են, իսկ 200-ը թող իրանք մտածեն, 200 հոգի թե քանի տոկոս է կազմում 7000-ի մեջ, 7-8 մեջ, որ իրանք ասում են մենք այդ 200-ը ստիպված է աշխատում, բայց ասեմ մեր հետագա քայլերը։ Մենք հետագա քայլերը փորձելու ենք ստորագրահավաք հավաքենք բնակիչներից եւ այդ ստորագրահավաքը համապատասխան դիմումի հետ մենք կետերի մեջ կնշենք, մեր բողոքի մեջ կնշենք այն կետերը, որ արդեն իսկ իրանք վնասել են մեր քաղաքին, կետ առ կետ կնշենք, որպեսզի իրանց համար համոզիչ լինի։